Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում Review-ն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն Հերմինե Մխիթարյանին։ Բարև ձեզ, Տիկին Մխիթարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Մխիթարյան, ԱՄՆ պետ դեպի խոսնակ Մեթյու Միլլերը նշել էր, որ Վաշինգտոնը խաղաղության համաձայնագիրը երբեք չի կապել Բաքվում կայանալիք COP29-ի հետ, եւ որ Միացյալ Նահանգները ամիսներ առաջ էր դեռ ցանկանում տեսնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրում։ Միլլերը հույս է հայտնել, որ այն ի վերջո կստորագրվի, բայց դա կախված է կողմերից, ոչ թե Միացյալ Նահանգներից։ Կարող ենք արձանագրել, որ այս դեպքում Հայաստանն ու Ադրբեջանը միայնակ են մնացել այդ բանակցային գործընթացում, ինչպես եւ ուզում էր կարծես թե Ալիևը, եւ ինչպես ուզում էր նաեւ Նիկոլ Փաշինյանը, ով ասում էր, թե երկու բանակցություններն ավելի արդյունավետ են։ Շնորհակալ եմ։ Ես իրականում մի փոքր չեմ կիսում այդ մոտեցումը, փորձեմ բացատրել ինչու։ Միացյալ Նահանգները, այո, նշում է, որ որևէ կերպ COP29-ի հետ չի կապել բանակցային գործընթացը եւ խաղաղության պայմանագրի ստորագրումը, սա ի պատասխան է նույն Հայաստանի իշխանություններից հնչողային թեզերին, որ COP29-ի շրջանակներում, դրանից առաջ, դրա ընթացքում, դրանից հետո հնարավոր է խաղաղության պայմանագրի ստորագրում, այսինքն իրենք միանշանակ նշում են, որ որևէ կերպ դա չեն ասոցացնում կոնկրետ միջոցառման հետ, եւ նշում են նաեւ, որ դեռ ամիսներ առաջ այս ուղղությամբ ջանքեր էին գործադրում ու կարեւոր main. Տեսեք, Միացյալ Նահանգների համար այսօր խաղաղության փաստաթղթի ստորագրումը չափազանց կարևոր է։ Եթե փորձենք շահերի տեսանկյունից այսպես դիտարկել, այդ խաղաղության պայմանագիր կոչվածի ստորագրումը այսօր պետք է առաջին հերթին Հայաստանի իշխանություններին, որոնք ամենօրյա ռեժիմով դրա մասին խոսում են, հա, նույնիսկ կիսատ փաստաթուղթ են պատրաստ ստորագրել, եւ պետք է իհարկե արևմուտքին իդեմս Միացյալ Նահանգների։ Փորձեմ բացատրել, հա, մոտակա ամիսները, մենք այս մասին շատ ենք խոսել, բայց սա շատ կարևոր է, հա, եւս մեկ անգամ պիտի հիշեցնենք, մոտակա ամիսները տարածաշրջանում ուժային բալանսը փոխելու ամիսներ են լինելու։ Միացյալ Նահանգներում նոյեմբերի սկզբին սպասվում են ընտրություններ, եւ այդ ընտրությունները այսպես թե այնպես պասիվացնելու են Վաշինգտոնի դերակատարումը Հարավային Կովկասում։ Սա բնական գործընթաց է, բոլոր պետություններն էլ ներպետական ընտրական process-ների ընթացքում արտաքին քաղաքական հատկապես ոչ առաջնահերթ ուղություններում որոշակի պասիվություն են, հա, գրանցում։ Բայց այս պարագայում նույն աշխարհակաղակական այս լարվածությունը, եթե հաշվի առնենք, Միացյալ Նահանգների պասիվացումը բնականաբար բերելու է Ռուսաստանի դաշնության ակտիվացմանը եւ արդեն բաց թողնված հնարավորությունները Մոսկվան փորձելու է վերականգնել։ Եվ հենց այս տեսանկյունից Միացյալ Նահանգների համար շատ կարևոր է, որ մինչև իր հարաբերական դաթարի ընթացք անցնելը հնարավոր լինի որոշ արդյունք ամրագրել։ Այդ խաղաղության պայմանագիր կոչվածը կարող է լինել նման արդյունք։ Հետևաբար այս տեսանկյունից իհարկե Միացյալ Նահանգները դեռ շահագրգիռ է, կարևորում է այդ խաղաղության փաստաթղթի ստորագրումը, եւ որևէ կերպ գոնե այսօր չենք կարող նշել, որ խոսքը երկկողմ ուղիղ բանակցությունների մասին է։ Մի այլ կարևոր գործոն էլ, հա, կա, ընդհանրապես ուղիղ բանակցություններ հայ-ադրբեջանականի ներքո շատ բարդ է այսօր ասել։ Եթե անգամ Միացյալ Նահանգները չլինի, Միացյալ Արևմուտքը չլինի որևէ դեմքով, որևէ ձևաչափով, Ադրբեջանի թիկունքին Թուրքիան է։ Եվ սա առավել քան ակնհայտ է։ Այսինքն, եթե մենք նույնիսկ խոսում ենք Փաշինյան-Ալիև դեմ դիմաց նստած գործընթացի մասին, որը այսօր չկա, հա, բայց եթե ենթադրենք անգամ նման գործընթացը, Ադրբեջանը միայնակ չէ, Թուրքիան լիարժեք մասնակից է այդ բանակցային գործընթացին, որովհետև նույն նախապայմանները, որոնք Ադրբեջանի կողմից առաջ են քաշվում, դրանք պաշտպանվում ու այսպես տարածվում են նաև Անկարայի կողմից, ավելին նույն Թուրքիայի ներկայացուցիչը վերջերս, հա, այդ խաղաղության խաչմերու կոչված այդ միջոցառման շրջանակներում էլ եւս մեկ անգամ վերահաստատեց, որ Թուրքիայի համար կարևոր է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը։ Հետևաբար այստեղ ուղիղ բանակցությունների մասին խոսք լինել չի կարող։ Բայց այստեղ հետաքրքիր է, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել էր ռուսական միջնորդությունից, արևմտյան միջնորդությունից, եւ ինքն էր նաեւ ցանկացել, որ Էրդողանը մասնակից լինի այս գործընթացին։ Այսինքն, եթե Թուրքիան այստեղ կողմ է, միջնորդի դերակատարությունը ինչպես է ստանձնելու։ Չէ, Թուրքիան միջնորդ որևէ պարագայում չի կարող լինել, որովհետև Թուրքիան անթաքույց ցույց է տալիս, որ ինքը հակավայր հակամարտության այս բանակցային գործընթաց կոչվածի ներքո պաշտպանում է կողմերից մեկի շահերը, եւ նույնիսկ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ամբողջապես պայմանավորում է հայ-ադրբեջանական գործընթացը։ Հետևաբար այստեղ Թուրքիան որպես միջնորդ տարբերակ որևէ կերպ չի կարող դիտարկվել։
Ըստ ձեզ ինչու էր Նիկոլ Փաշինյանը հրաժարվում միջնորդներից այդ դեպքում։ Դուք ասում եք չկային երկողմ բանակցություններ, դրանց մասին խոսելն ավելորդ է, բայց նա արդյունավետ էր համարում հենց այդ ձևաչափով բանակցությունները։ Ի դեպ, այստեղ հիշենք նաև Շառլ Միշելին, ով ասում էր, որ հասել է նրան, որ կողմերը երկողմ ձևաչափով են բանակցում։ Ասում են, որ կողմերը բանակցում են երկողմ ձևաչափով, բայց փաստաթուղթը, որ դրված էր սեղանին, որ բանակցում էին, դա նույն բրյուսելյան ձևաչափով ձեռք բերված փաստաթուղթն էր։ Այսինքն գործընթացը դա արևմտյան ձևաչափի ներքո զարգացած ընթաց էր։ Հիմա վերջնարդյունքը կլիներ կողմ երկու կողմերի, հա, դեմ դիմաց նստած ինչ որ փաստաթուղթ ստորագրել է եւ դա կկոչվեր ուղիղ բանակցություններ, թե Շառլ Միշելը կամ Միացյալ Նահանգներից որևէ ներկայացուցիչ նրանց մեջտեղ կնստեր որպես միջնորդ, սա արդեն ֆորմալ մասն է խնդրի։ Իրականում ուղիղ բանակցություններ, իրենց բովանդակությամբ եւ էությամբ ուղիղ բանակցություններ չեն եղել այս ամբողջ ընթացքում։ Այս ամբողջ ընթացքում բանակցային գործընթացը իրականում ապրել է բավական լուրջ փորձություններ, երբ այդ գործընթացը բաժանվեց երկու մասի, հա, մի կողմից Մոսկվայի միջնորդություններ, այն ժամանակ դեռ կար, հա, տարիներ առաջ, մինչև ուկրաինական զարգացումները եւ Հայաստանի իշխանության լրիվ դեպի արևմուտք թեքվելը, մյուս կողմից արևմտյան ձևաչափներ, որ արդեն 2022-ին Միսուարիուն ստացավ եւ կողմերը ըստ էության անթակույց արդեն այդ ֆորմատի ներքո էին բանակցում։ Ինչ եք համարում, որ Հայաստանի իշխանությունները լրիվ դեպի արևմուտք են թեքվել, ինչ նկատի ունեք։ Բոլոր զարգացումները հուշում են այն մասին, որ Հայաստանի իշխանությունները թեքվել են դեպի արևմուտք։ ՀԱՊԿ-ի հետ կապված հայտարարությունները, որոնք մեկը չեն, երկուսը չեն, դեպի Ռուսաստան, դեպի Ռուսաստանի որպես դաշնակից լինել այդ հանգամանքների, հա, վերհանումը բավական էպես ոչ միանշանակ լույսի ներքո, ընդ որում ամենաբարձր մակարդակով, հա, խոսքը այստեղ անգամ պրոիշխանական ինչ որ փորձագետների, լրատվականների մասին չի, հա, առաջին դեմքերի մակարդակով խոսվում էր, բայց այլ խնդիր էլ կա։ Նույն այս վերջերս տեղի ունեցած Մոսկվայի հանդիպումը եւ Փաշինյանի մոսկովյան այցը ցույց տվեց, որ որքան էլ իրենք լրիվ թեքվել են իրենց մտածումներով դեպի արևմուտք, միևնույն է, այս սպասվող փոփոխությունների ֆոնին, երբ արևմուտքի Միացյալ Նահանգների դերակատարումը նվազելու է եւ Ռուսաստանը փորձելու է վերականգնել իր դիրքերը, փորձում են այսօրվա իշխանությունները որոշակի կամուրջներ երևի թե կառուցել, հա, որովհետև եղած բոլոր կամուրջները վաղուց արդեն այրել են։ Նման քաղաքականություն Մոսկվայում փորձարվեց Մոսկվա IT միջոցով ցույց տալ, գոնե ինչ որ հնարավոր երաշխիքներ, երկխոսություն հաստատել, բայց արդեն դրան հաջորդած զարգացումները ցույց տվեցին, որ որևէ կերպ դա նրանց չի հաջողվել։ Իսկ մնացած ողջ պրոցեսը, այն ամենը, ինչ անում է այսօրվա իշխանությունը, կապված ապաշրջափակման հարցի հետ, կապված ճամանապահների դուրս գալու հետ, հա, այդ անցակետից հայ-իրանական, այս բոլոր զարգացումները ցույց են տալիս, որ Հայաստանի իշխանությունները այսօր սպասարկում են բացառապես արևմուտքի օրակարգը։ Ընդ որում, ցավով պիտի արձանագրենք, որ արդեն շատ դժվար է անգամ ինքնիշխանության սուբյեկտայնության մասին, հա, Հայաստանի խոսել։ Ըստ էության մենք օբյեկտ ենք դարձել այդ ամբողջ զարգացումներում։ Ինչու՞, որովհետև այս իշխանությունները հենց այդ ինքնիշխանության թեզն են այսպես թմբկահարում անընդհատ, դրոշակ են սարքել եւ ասում են, որ հիմա վերջապես անկախ պետություն ենք։ Գիտեք, անկախ պետությունը սովորաբար առաջնորդվում է իր պետական ազգային շահերով։ Մեր պարագայում գտնել այսօրվա գործող իշխանությունների արտաքին քաղաքականության մեջ մասնավորապես գետ մեկ կետ, որը բավարարում է Հայաստանի պետական ազգային շահերը, շատ դժվար է։ Չունենք նման անգամ մղումներ, միտումներ, ազդակներ Արցախյան խնդրի հետ կապված։ Արցախահայության վերադարձի իրավունքի բարձրաձայնման անգամ չեն հանդգնում։ Արցախի հարցը ընդհանրապես չի քննարկվում բանակցային օրակարգ վերադարձնելու խնդիր, հա։ Չունենք նման ուրեմն օրակարգ հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի եւ թերևս ամենաառանցքային խնդրում, հա, Հայաստանի սուվերեն տարածքները այսօր օկուպացիայի ներքո են, ադրբեջանական զինված ուժերը այսօր գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքներում, եւ Հայաստանի գործող իշխանությունները որևէ բառ դրա մասին չխոսելով կարծես խնդրում են օր առաջ ստորագրել թերևս համաձայնեցված կետերով միայն խաղաղության պայմանագիր, որևէ հարցում այսօր գտնել մոտեցում գործող իշխանությունների մոտ, որը բխում է Հայաստանի ազգային պետական շահերից, շատ դժվար է։ Եվ հետևաբար սա արդեն առաջնահերթ ու կարևոր ցուցիչն է նրա, որ Հայաստանը դադարել է որպես ինքնուրույն սուբյեկտ այս ամբողջ ընթացող եւ բավական լուրջ պրոցեսներում, եւ մոտակա ամիսներն էլ ցույց կտան, թե որքան են թեժանալու զարգացումները մեր տարածաշրջանում, Հայաստանը դադարում է սուբյեկտ լինել։ Իդեպ Ադրբեջանի զորքերի գտնվելու հետ կապված Հայաստանի իշխանություններն ասում են, պետք է սահմանագծում սահմանազատում անենք, որպեսզի ադրբեջանական զորքերը դուրս գան այստեղից, բայց Ալիևի հայտարարություններ ունենք, որ ասում են դուրս չի գալու այդ տարածքներից։
Բնականաբար Ադրբեջանը իր կարմիր գծերը շատ հստակ նշել է եւ որևէ կերպ հետ քայլ չի պատրաստվում անել, հա, նույն խաղաղության պայմանագրի հետ կապված էլ բավական կոշտ արձագանքեցին Փաշինյանի առաջարկած այսպես մտահղացմանը, հա, այդ կիսած ձևով պայմանագիր ստորագրելուն եւ զորքերի դուրսբերման հետ կապված եւ սրան զուգահեռել իրենք նոր պահանջները ձևակերպում ու հնդացս ներկայացնում են։ Մի կողմից որևէ կերպ դուրք չեն տալիս այն ամենին, ինչը կարող է թեկուս չնչին չափով բավարարել Հայաստանի ազգային պետական շահերը, մյուս կողմից էլ ամենօրյա ռեժիմով նոր պահանջներ են առաջ քաշում։ Իդեպ այդ համանահազատման եւ համանագիտական կանոնական կարգը Ադրբեջանը չի շտապում վավերացնել, կարծիքներ կան, որ ընդհանրապես չեն էլ վավերացնելու։ Իսկ Հայաստանում արդեն սկսվելու է ազգային ժողովի գործընթաց ամսի 21-ից։ Ընդհանրապես այդ կանոնակարգի վավերացման գործընթացի հետ կապված բավական լուրջ հարցեր կան, հա։ Մինչև այսօր այդքան փաստաթղթեր եղան, չգիտեմ, հայտարարություններ եղան, որևէ մեկը չգնաց համանդրական դատարան, վավերացման գործընթացի հետ կապված որևէ այսպես գործընթաց չսկսվեց դրանցից որևէ մեկի պարագայում, եւ այս կանոնակարգը, չգիտես ինչու, որը որևէ կերպ վավերացման ենթակա փաստաթուղթ չի, հա, իր էությամբ, իր բնույթով։ Բերում են եւ փորձում են վավերացնել, սրան ներքո էլ իհարկե բազմաթիվ հարցեր կան։ Ինչ հարցեր օրինակ, ինչ խնդիր են փորձում լուծել։ Տեսեք, եթե մենք հիշենք, վերհիշենք համանդրական դատարանի տված եզրակացությունը, նույն կանոնակարգի հետ կապված, եւ ինչի վրա շեշտադրումը արեց եւ ինչ նոր գործընթացների սկիզբ դրեց, թերեւս ամենաակնհայտ, հա, օրինակներից մեկը, բայց նորից կրկնեմ, սա մեկը չի, երկուսը չի։ Կարծիքներ կան, որ Ադրբեջանն է սա լավագույնս օգտագործելու ընդդեմ Հայաստանի։ Իհարկե Ադրբեջանը օգտագործելու է։ Օգտագործելու է եւ օգտագործում է 2018-ից սկսած ցանկացած բաց թողում Հայաստանի իշխանությունների արած։ Որոշ ժամանակ առաջ խոսվում էր թե Ադրբեջանից, թե Հայաստանից, որ խաղաղության պայմանագրից դուրս եկել ապաշրջափակման հարցը։ Հիմա վերջին շրջանում կողմերը ակտիվորեն հենց դրան են անդրադառնում, դրա վերաբերյալ են շեշտադրումները, սա ինչով է պայմանավորում, ինչու այն դարձյալ դարձավորակարգային։ Իրականում ապաշրջափակման եւ եթե ավելի կոնկրետ ասենք այդ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը որևէ փուլում դուրս չի եկել բանակցային գործընթացից եւ դրա մասին են վկայում թե Անկարայից, թե Բաքվից եկող մեսիջները, սա իրենց կարևորագույն պահանջներից մեկն է, նախապայմանի մակարդակի հասցված պահանջ։ Ինչ է ուզում Ադրբեջանը։ Ադրբեջանը ուզում է ստանալ առավելագույնը։ Այս պահի դրությամբ իրենց շահերի չի բխում խաղաղության փաստաթղթի ստորագրում, եւ մենք տեսնում ենք, որ ամեն կերպ դրանից փորձում են խուսափել, բայց իրենք դեմ չեն լինի օրինակ ինչ որ փաստաթղթի ստորագրում, ինչ որ սկզբունքների շուրջ, որի մասին Ալիևը ավելի վաղ խոսել էր, կամ նույն միջանցքի, այսպես կոչված միջանցքի հարցում ինչ որ բան ամրագրել, որովհետեւ այսօրի դեմս գործող իշխանությունների իրենք ունեն նման գործընկեր, որը պատրաստ է ամեն կերպ զիջումների, եւ միջանցքի թեման իրենց համար բավական կարեւոր է։ Եթե մենք փորձենք անգամ այսօր առաջ քաշվող այդ նախապայմանները դասակարգել, դա առաջին կատեգորիայի պահանջներից է, հա։ Այնտեղ համանդրության փոփոխության հարցն է, որը այդ թվում, հա, կարծես նույն այդ խաղաղության պայմանագրի համատեքստում էլ է քննարկվում։ Այնտեղ այսպես կոչված միջանցքի հարցն է, արևմտյան Ադրբեջան կոչվածի հարցն է, որքան էլ Հայաստանի գործող իշխանությունները փորձում են ներկայացնել, որ նման խնդիր չկա, բայց ըստ էության դա էլ է որոշակի օրենք քննարկվում։ Այս վերջերս արդեն բավական աբսուրդի հասնող պահանջներ ձևակերպվեցին իդեմս պատերազմին մասնակիցների նկատմամբ քրեական հետապնդումներ իրականացնելու պահանջի, հա, այսինքն նրանք հնդացս զարգացնում են, բայց միջանցքի խնդիրը առանցքային կարևորություն ունի։ Սա եւ Ադրբեջանի համար է կարևոր, եւ բավական կարևոր է նաեւ Թուրքիայի համար։ Չմոռանանք, սրա դերը, այդ թուրքական աշխարհը կապող դերը, նշանակությունը, եւ միջանցքի հետ կապված են բախվում նաեւ արևմուտք Ռուսաստան շահերը այս տարածաշրջանում, ում վերահսկողությամբ կլինի միջանցքը, եւ Իրանի մոտեցումը այս ամենի համատեքստում որևէ կերպ չենք կարող անտեսել։ Իրանն էլ իր կարմիր գծերն է առաջ քաշում։ Հետևաբար կարծել, թե որևէ փուլում այս հարցը դուրս է մնացել եւ հնարավոր է առանց սրա կարգավորման, առանց սրա շուրջ համաձայնությունների ձեռքբերման ինչ որ գործում փաստաթղթի շուրջ համաձայնության գալ, դա իհարկե միամտություն է։ Իսկ ովքեր են շահագրգռված, որ դա լինի հենց Ադրբեջանի նշած այդ Զանգեզուրի միջանցքի տրամաբանության մեջ, որովհետև Մարիա Զախարովան հայտարարեց, որ Ռուսաստանը Զանգեզուրի միջանցքի տերմին չի կիրառում առհասարակ։ Արդյոք ça նշանակում է, որ նաև այդ հնարավոր ձևաչափին են դեմ, թե միայն տերմինոլոգիային։ Չ
թե Զախարովայի ասած առավել այդ եզրույթին էր վերաբերում, որովհետև այստեղ զուգահեռները նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ են, որտեղ նման միջանցք, ընդհանրապես միջանցք է, այդ Նախիջևանը Ադրբեջանի արևմտյան հատվածներին կապող ճանապարհի հետ կապված միջանցք եզրույթը չկա, Զախարովան սա էր փորձում ներկայացնել, որ իրենք հավատարիմ են նոյեմբերի 9-ի փաստաթղթի տերմինաբանությանը. Բայց եթե մենք այս տերմինները մի կողմ դնենք եւ էությունը փորձենք հասկանալ, թե Ռուսաստանի Դաշնության, թե Արևմուտքի համար, Միացյալ Նահանգների համար, այս միջանցքը ունի ուրույն կարևորություն, հա, Արևմուտքի համար դա Ռուսաստանը շրջանցող ճանապարհ է, որը բավական լուրջ, այսպես, առավելություն կտա Ռուսաստանի դեմ պայքարում, հա, այդ ամբողջ ստրատեգիայի ներքո։ Օբրայնը մանրամասն դա ներկայացրեց։ Այո, իսկ Ռուսաստանի համար, եթե իր վերահսկողությամբ է, իսկ իրենք դիտարկում են բացառապես իրենց վերահսկողությամբ, այսինքն երբ խոսում են այդ ճանապարհի մասին, սա իհարկե բավական լուրջ լծակ է տարածաշրջանում էլ ավելի ամրանալու եւ իրենց դիրքերը այսպես ամրապնդելու համար, հա, դա առավել քան ակնհայտ է։ Բայց ձևաչափը Ռուսաստանի համար կարևոր է, ըստ ձեզ, թե կարող է լինել միջանցք պարզապես իրենք վերահսկեն։ Ռուսաստանի համար կարևորագույնը սեփական վերահսկողությունն է։ Հիմա դա կկոչվի ճանապարհ, կկոչվի հաղորդակցության ուղի, կունենա ցանկացած այլ տեղ։ Ռազմավարական դաշնակցի տարածքով ինչ ձևաչափով կանցնի այդ ճանապարհը։ Գիտեք, ռազմավարական դաշնակից ասվածի հետ կապված էլ մենք ժամերով կարող ենք զրուցել, այսօրվա դրությամբ այդ ռազմավարական դաշնակից ասվածը որն է։ Ռազմավարական դաշնակցից նվազագույնը նման ազդակներ չեն ստանում ամենօրյա ռեժիմով եւ հետեւաբար ակնկալել, որ Հայաստանից այս վերաբերմունքն է, բայց Ռուսաստանը պարտավոր է իր քաղաքականությունը կառուցել ռազմավարական դաշնակցի շահերը հաշվի առնելով, գոնե այս պահի դրությամբ իհարկե չենք կարող, առնվազն չենք կարող։ 160 ժամի եզրույցում հետաքրքիր դիտարկում էր արել ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը, նա նշել էր, որ Հայաստանի իշխանություններն իրականում գնում են նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի իրագործման ճանապարհով, սակայն դա փորձում են փաթեթավորել որպես մոնիտորինգային գործընթաց, ոչ թե վերահսկողական։ Նա չի բացառում, որ որոշակի կոնսենսուս է ձևավորվել Երևան-Մոսկվա ձևաչափում, որ լինելու է ոչ թե սահմանապահների կայուն անընդհատ ներկայություն, այլ ինչ որ ձևաչափ, որ ընդունելի է Երևանի համար, սա կարող է ըստ Տարասովի ընդունելի լինել նաև Իրանի համար, որն այս թեմայի վերաբերյալ հարցեր էր բարձրացնում։ Դուք տեսնում եք նման պայմանավորվածությունների հնարավորություն, թե ամեն դեպքում Օբրայնի ասած սցենարի վրա են աշխատում նաև Հայաստանի իշխանությունները։ Այսօր անել պնդումներ, որ Երևան-Մոսկվա երկխոսությունը այնքան կայուն է, որ հնարավոր է այդպես անտեսանելի, հա, հանրությանը ոչ տեսանելի մակարդակում նման պայմանավորվածությունների ձեռքբերում, իհարկե բարդ է, բայց մյուս կողմից էլ մենք որևէ կերպ չենք կարող բացառել նման հնարավորությունը, որովհետև գոնե 2018-ից սկսած մենք ականատես ենք լինում գործընթացների, որոնց մասին ոչինչ չի վկայում, հետո արդեն արդյունքի առաջ ենք, հա, կանգնում։ Ես այստեղ կուզեի մենք վերհիշեինք վերջին շրջանի զարգացումները կապված նույն հայ-իրանական սահմանապահ այդ անցակետից ռուս սահմանապահների դուրսբերման հետ կապված, այո, ըստ էության հայ-իրանական եւ հայ-թուրքական ամբողջ սահմանի գծով իրականացվելու է համատեղ պահպանություն հայաստանյան ԱԱՑ սահմանապահ ուժերի եւ ռուս սահմանապահ ուժերի, բայց անցակետում, հայ-իրանական անցակետում հունվարի 1-ից հերթապահություն են իրականացնելու բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանապահ ուժերը։ Սա հետաքրքիր իրականում զարգացում է, սրա մասին երկար կարող ենք խոսել, հա, Հայաստանի շահը որն է, այլ ուժեր ինչպես են հետաքրքրված, հա, ոնց սա հնարավոր դարձավ, բայց այստեղ մի կարևոր հարց էլ կա, որ ձեր սկզբնական այդ հարցի հետ կապվում է այսպես թե այնպես։ Ինչպես Ռուսաստանը համաձայնեց այդքան հեշտությամբ առանց որևէ քննարկման, անգամ փորձագիտական դաշտում, հա, դա այդպես լայն արձագանքներ չստացավ, իրենք ասցին, հա, օքեյ, դա է կուզում, մենք համաձայնենք դրա հետ։ Եվ այստեղ կարևոր է այ անտեսանելի այդ զարգացումների շղթան, հա, ինչի է պատրաստվում Մոսկվան, ինչ ակնկալիքներ ունի, ինչու է այսօր հայ-իրանական սահմանապահ այդ անցակետից դուրս բերում, ինչը կարևոր է Մոսկվայի համար, սա կարևոր է, հա, շեշտել իրենց համար դա կարևոր է, դուրս գալը այդքան թեթև դիտարկում, այդքան հեշտ նաև։ Միգուցե այստեղ նույն ձեր նշած այդ տեսակետները ունեն կյանքի իրավունք, որովհետև Հայաստանի իշխանությունները այս քայլին գնալով մի կողմից Թուրքիային տալիս արևմուտքի այդ պահանջներին, որ Ռուսաստանը պիտի ամեն կերպ դուրս գա տարածաշրջանից, բայց մյուս կողմից իրենք նաև այդ իրենց խաղաղության խաչմերուկ կոչվածի համատեքստում փորձում էին ցույց տալ, որ բոլոր անցակետերը, բոլոր սահմանները Հայաստանը բացառապես Հայաստանն է վերահսկելու, հա, այս դեպքում եթե նման հաղորդակցություն բացվի
Ադրբեջան, Նախիջևան, եթե ապա շրջափակվեն ամբողջ ճանապարհները, հա, բոլոր ուղությունները, այդ անցակետերում ովքեր կլինեն, իրական վերահսկողությունը ով կիրականացնի, սահմանի երկայնքով հերթապահությունը համատեղ կամ միանձնյա որ կողմերը կիրականացնեն, սրանք իհարկե բազմաթիվ հարցեր են։ Եվ եթե մենք վերադառնում ենք նրան, ինչու Մոսկվան այդքան հեշտությամբ համաձայնեց դուրս գալ հայ-իրանականից, որևէ կերպ չենք կարող բացառել, որ այստեղ կան իր սեփական հաշվարկները, իր պայմանավորվածությունները իրանական կողմի հետ, ադրբեջանական կողմի հետ, չեմ բացառում նաև, որ կարող է հնարավոր լինի Հայաստանի իշխանությունները, թեև նորից կրկնեմ, իմ անձնական կարծիքով այսօր հավանականությունը Երևան-Մոսկվա կայուն երկխոսության բավական ցածր է։ Դե մայիսին դեռևս խոսակցություններ կային, որ իրականում Ռուսաստանն ասել է, օքեյ, ամբողջ զորք կհանեմ, այդ ռազմաբազան էլ նույնիսկ հայ-թուրքական սահմանից կարող են դուրս բերել, բայց Նիկոլ Փաշինյանն է խնդրել, որպեսզի մնան բնականաբար սահմանապահները, չգիտեմ որքանով է դա իրականությանը համապատասխանում թե ոչ, ամեն դեպքում Հայաստանի իշխանությունները դեռևս սպասում են վտանգներ Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Հայաստանի իշխանությունները չեն էլ թաքցնում դրա մասին, այսինքն տեսեք, հա, ինչ է իրականում կատարվում Հայաստանի իշխանությունների կողմից, որևէ կերպ այսպես պետությանը առնչվող հարցեր չեն բարձրացնում միջազգային հարթակներում, որևէ կերպ ազգային պետական շահեր չեն տանում բանակցային գործընթաց կոչված այդ process-ներ, բայց մյուս կողմից էլ զուգահեռաբար տերրորի քաղաքականություն են իրականացնում սեփական հանրության նկատմամբ, իսկ ներկայացնում են մի իրավիճակ, որ մենք անպայման այսպես ամեն ինչ անելու ենք հասնելու համար խաղաղության, մյուս կողմից էլ հաջորդ հանրային խոսքում ասում են, որ պատերազմի է պատրաստվում Ադրբեջանը, պատերազմն անխուսափելի է, իսկ պատերազմ ու պարտություն տերմիններն էլ արդեն իրենց խոսույթում դրանք հավասարազոր կատեգորիաներ են, այսինքն եթե պատերազմ ուրեմն անպայման պարտություն, իսկ հենց սա ոչ այլ ինչ է, եթե ոչ ահաբեկում սեփական հանրության։ Իդեպ ինչու են սկսել խոսել պատերազմի մասին, երբ որ 2.5 տարի շարունակ միայն խաղաղության մասին էին խոսում։ Տեսեք, իրենք պարբերաբար խոսում են պատերազմի ու խաղաղության մասին զուգորդված, հա, այսինքն նորից այդ ահաբեկելու քաղաքականությունն է հանրությանը, այսինքն եթե մենք չհամաձայնենք եղած պայմաններով խաղաղության, ուրեմն մեզ սպասվում է պատերազմ, իսկ եղած պայմանները խաղաղության, դրանք նոր պատերազմի սկիզբ են այսպես թե այնպես, այսինքն դրանք որևէ կերպ կայուն խաղաղության տանող օրակարգ չի, դա բացառապես ադրբեջանական օրակարգն է, որևէ կետ այնտեղ գոնե հանրայնացված իմաստով դժվար է գտնել, որ բխում է Հայաստանի շահերից, եւ հետեւաբար լրիվ ադրբեջանական, ինչ որ չափով թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող փաստաթղթի ստորագրումը այսպես թե այնպես բերելու է պատերազմի։ Հիմա իշխանություններն էլ ասում են, եթե դա թուրք-ադրբեջանական շահերից է բխում, ինչու Ադրբեջանը չի ստորագրում։ Իշխանությունները կարող են դա ասել հանրությանը, բայց կարծում եմ իրենք խորապես գիտեն, ինչու Ադրբեջանը չի ստորագրում։ Նորից մենք պիտի վերադառնանք տարածաշրջանային այս փոփոխությունների իրողությանը, Միացյալ Նահանգները պատրաստվում է հարաբերական դաթարի, Ռուսաստանի Դաշնությունը փորձելու է վերականգնել բաց թողած դիրքերը, եւ Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, ցավով պիտի նշենք, բայց ի տարբերություն Հայաստանի, փորձում է բավական ճկուն քաղաքականություն իրականացնել, ավելի միջնաժամկետ եւ երկարաժամկետ հայացքով։ Եթե Հայաստանի իշխանությունների պարագայում որոշումները բացառապես այդ կարճաժամկետ շրջանակներում են, բացառապես, ապա Ադրբեջանը փորձում է ավելի հեռուն նայել, եւ հետեւաբար մի հեռանկարում, որտեղ Մոսկվան փորձելու է իր դիրքերը վերականգնել, Ադրբեջանը որևէ կերպ չի ուզում գնալ եւ ստորագրել արեմուտքի միջնորդությամբ փաստաթուղթ եւ ըստ էության Ռուսաստանի դեմ քայլ իրականացնել։ Իրենք փորձում են ստանալ հնդածս աճող պահանջների ձևով ինչ որ վիճակ, որը եթե անգամ Մոսկվան գա որպես միջնորդ, հա, փոխվեն իրողությունները, բանակցային ձևաչափերը փոխվեն, բանակցային այդ ամբողջ դրամաբանությունը փոխվի, իրենք հասցրած լինեն նշաձողը մի վիճակի, որից անգամ փողզիչումների ճանապարով գնալու տարբերակով միևնույնն է իրենց գոնե մինիմալը իրենք հաստատ ստանալու են։ Այսինքն արևմուտքի հովանու ներքո Պրահայում ստորագրվածը նկատի ունենալով ստացան Արցախը, հիմա երես են թեքում արևմուտքից եւ գնում են ռուսական ձևաչափ։ Իրականում, եթե շատ անկեղծ լինենք, իրենք դեռ չեն ստացել Արցախը այն ձևով, ինչպես որ ուզում են ստանալ, որովհետեւ միևնույնն է այդ վախերը կան, որ վաղվա Հայաստանում նորմալ պետության շահերով առաջնորդվող իշխանությունների պարագայում այս հարցը պիտի վերադառնա բանակցային սեղան։ Արցախի հարցը լուծված չէ, սա Արցախում էթնիկ զտումներ իրականացնելով ցեղասպան քաղաքական իրականացնելով հարցեր չեն լուծվում։
Այսինքն իրենք դա էլ հիմա փորձում են հասնել նրա, նույն պատահական չի, հա, խոսում էինք ադրբեջանական պահանջներից, նույն ԵԱՀԿ Մինսկի խումբը լուծ արելու պահանջը ադրբեջանի կարևորագույն պահանջներից է։ Հարց է, չէ՞, առաջանում, ինչու։ Եթե իրենք լուծել են Արցախի հարցը, եթե իրենք այլևս խնդիր չունեն Արցախի հետ կապված, ինչի են փորձում լուծ արել մի մարմին, որը գոնե վերջին տարիներին ընդհանրապես գործունեություն էլ չէր ծավալում, հա։ Իրենք փորձում են վերացնել բոլոր հնարավոր մեխանիզմները, որոնք կարող են կենթանության, այսպես, նշաններ տալ նույն արցախյան խնդրին, այսինքն Ադրբեջանն այսօր աշխատում է ոչ միայն օրվա դրությամբ առավելագույնը ստանալու ճանապարհով, այլ իրենք փորձում են անգամ վաղվա իրողություններին պատրաստվել, հնարավորությունները վերացնելով, այդ հնարավորությունների պատուհանը փոքրացնելով հայ ժողովրդի համար, գոնե վաղը Փաշինյանից հետո ինչ որ բանի հետամուտ լինելու։ Իմ հարցի տրամաբանությունը շարունակելով, Ադրբեջանը ակտիվորեն մեղադրում է Արևմուտքին Հայաստանի զինելու մեջ եւ կարծես թե փորձում է պատասխանատու կարգել հնարավոր զարգացումների պարագայում։ Ինչ է պատրաստում անել Ադրբեջանը ձեր դիտարկմամբ, հաշվի առնելով նրանց հայտարարությունները, անընդհատ նշում են, որ հայկական կողմից կրակել են, սակ ավանդական խարոշտություն է, իրենց Հայաստանից ասում են, որ նման բան չկա, հերքում են մեխանիզմներ ներդնելու առաջարկով են հանդես գալիս, որն արել էր Նիկոլ Փաշինյանի աշխատակազմը։ Ինչ սպասել առաջիկայում։ Իրականում բարդ է ասել ինչ սպասել, որովհետև մենք պատրաստվում ենք զարգացումների մի շղթայի, որը բավական անկանխատեսելիության իր մեջ միտումներ ունի։ Այս մոտ շրջանում սպասվում են ընտրություններ Վրաստանում, որոնց արդյունքները եւ հետընտրական գործընթացները, եւ ամեն ինչ հուշում է, որ այդ հետընտրական գործընթացները բավական բուռն են լինելու, դրանք չեն կարող մեզ վրա չանդրադառնալ այսպես թե այնպես։ Միացյալ Նահանգների ընտրություններից խոսեցինք, Ռուսաստանի Դաշնության մոտեցումները փոխվում են, մեծ մերձավոր արևելքում զարգացումները էապես այլ տրամաբանություն են ստանում։ Տեսեք, անգամ մեզնից բավական հեռու գտնվող տարածաշրջաններ, նույն Չինաստան, Թայվան, Հյուսիսային Հարավային Կորեաներ, այսինքն միջազգային դրությունը, աշխարհակաղակական վիճակը այնքան սրված է, որ խնդիրը, թե ինչպես դա կպրոյեկտվի կոնկրետ մեր տարածաշրջանում, բավական բարդ լուծելի է։ Իհարկե կան սցենարներ, եւ ցավոք այդ սցենարները մեծ մասամբ մեզ համար գոնե այսօր վարվող քաղաքականության համատեքստում դրական հեռանկարներ ցույց են տալիս։ Այսինքն գործող իշխանությունները ամեն ինչ արեցին այդ աշխարհակաղակական բախումը բերելու կոնկրետ մեր տարածաշրջան։ Այսօր մենք ականատես ենք լինում այդ ամբողջ սրացումներին։ Հիմա այդ փոփոխությունների համատեքստում ինչպես կդիրքավորվի Ադրբեջանը, իդեպ էստեղ էլ, հա, Ադրբեջանը որևէ կերպ ինքնուրույն չի, մենք մեր ինքնիշխանության պակասից ենք խոսում, բայց Ադրբեջանն էլ ունի լուրջ խնդիրներ սուբյեկտայնության, ինքնիշխանության, այստեղ Թուրքիայի գործոնը կա, 44-օրյա պատերազմի ընթացքում իրեն սատարած երկրներին այսպես պարտքերը վերադարձնելու խնդիրը կա, այսինքն Ադրբեջանն էլ որևէ կերպ լրիվ ազատ չի իր քաղաքականության մեջ։ Հիմա որ կողմից կլինեն ճնշումներ, ինչպես կձևակերպվի իր քաղաքականությունը, իհարկե շատ բարդ է ասել, բայց այն, որ իրենք պատրաստվում են բոլոր սցենարներին եւ ձեր նշած այդ ռազմական գործողությունների նախապատրաստման տեղեկատվական քարոշչական փաթեթը միշտ տաք ու պատրաստ են պահում, սա փաստ է։ Իսկ ինչու են մեղադրում Արևմուտքին։ Տեսեք, Արևմուտքին մեղադրելը մի քանի ուղղությամբ է կարելի դիտարկել։ Մի կողմից իհարկե դեպի Մոսկվա իր հավատարմությունը հայտնելու խնդիրն է, մյուս կողմից Արևմուտքից բավական լուրջ ապտակներ է ստացել նաև Ադրբեջանը, չնայած իրականում այսպես նավթագազային գործարքների ու իրենց պայմանագրերի ներքո բավական լավ վիճակ ունեն, բայց հայաստանյան հայկական սփյուռքի այդ թվում ջանքերով տարբեր երկրներից մենք գոնե վերջին շրջանում ունեցանք բանաձևեր, քննարկումներ, հայտարարություններ, հա, արտաքին գործերի նախարարությունների մակարդակով, կառավարությունների մակարդակով վերհանող նույն Արցախյան խնդիրը, այսինքն սա ակնկալելի եւ սպասելի էր նույն Արևմուտքի կողմից, հա, որովհետեւ սա իրենց նորմալ ձեռագիրն է, իրենք լուր հետևեցին այն ամենին, ինչ տեղի ունեցավ, եւ հետագայում այդ նույն փաստերը, թեկուզ Արցախին առնչվող, Արցախայությանն առնչվող, պիտի փորձեն կիրառել Ադրբեջանի նկատմամբ ճնշումներ գործադրելու համար։ Սա Ադրբեջանի սանկցիաներ չկան։ Այո, եւ հենց դա է խնդիրը։ Սա ընդամենը թեթև ապտակ է, ինչ որ իրենց գից տանելու համար, որովհետեւ իրենք այսօր այդ լուրջ խնդիրը ունեն։ Եթե Հայաստանի պարագայում նման խնդիր բացարձակ չկա, ապա Ադրբեջանի պարագայում այս խնդիրը բավական
լուրջ ուրեմն տեսք ունի։ Եվ հետևաբար Ադրբեջանի արձագանքը դեպի արևմուտք իհարկե հասկանալի է, բայց նորից կգտնեմ հողի վրա, իրենք իրենց տնտեսական շահերի համատեքստում նույն արևմուտքի հետ շատ լավ էլ համագործակցում են, եւ այստեղ որևէ խնդիր գոնե այս պահի դրությամբ դեռ չի առաջացել։ Ի դեպ, ռուս սահմանապահների դուրսբերման հետ կապված կարծիքներ են հնչում, որ Ռուսաստանը փորձում է նվազեցնել իր պատասխանատվության չափը Սյունիքում սպասվող գործընթացներից առաջ։ Նման սցենար կարող է լինել, թե ոչ։ Որևէ կերպ չենք կարող բացառել, հատկապես եթե հաշվի առնենք Իրանից եկող մեսիջները, սրանք էլ հա շատ կարևոր են։ Տեսեք, նույն սահմանապահ անցակետում ռուս սահմանապահների ծառայությունը դադարեցնելու վերաբերյալ այդ հայտարարությունից որոշումից հետո մենք Իրանից ըստ էության մոտեցում արձագանք դիրքորոշում չունենք, հա, այդպես բարձր մակարդակով հստակ մոտեցում չունենք։ Մի պարագայում, երբ իրենք մշտապես այդ սահմանի հարցը հայ-իրանական սահմանի մշտապես կարևորել են, սա էլ է վկայում, այս հարաբերական լռություններ է վկայում այն մասին, որ կան գործընթացներ, որոնք մեզ այնքան էլ տեսանելի չեն։ Տարասովի ասացին ենք գալիս ըստ էության։ Չէ, չենք գալիս բառացիորեն այդ մոտեցմանը, բայց նորից կրկնեմ, չենք էլ կարող այդ մոտեցումը բացառել։ Ուղղակի շատ հանգամանքներ կան, որոնք այս պահի դրությամբ տեսանելի չեն։ Իսկ Հայաստանի իշխանությունները ձեր դիտարկմամբ ինչու են այդքան ոգևորված հայ-թուրքական հարաբերությունների ներկայիս ընթացքից, ինչ որ հույսեր ունեն, բայց Թուրքիայից դուք ձեր խոսքում նշեցիք, պաշտպանում է Ադրբեջանի շահերը եւ նույն նախապայմաններն են դրված, ինչ Ալիևն է դնում։ Ես չգիտեմ, գուցե արժեքային հայացքների հետ կապված մոտեցումներ են, որ իրենց շատ ավելի հոգեհարազատ է թուրքական մոդելն ու թուրքական մոտեցումը, բայց եթե ավելի շատ փորձենք ռեալ պոլիտիկի տեսանկյունից դիտարկել, ապա Ռուսաստանից անջատվող իշխանությունների համար, որոնք մի պետություն են ներկայացնում, որը ավանդաբար Ռուսաստանի հետ է կապել իր անվտանգային խնդիրները, հիմա փորձում են լրիվ հայացքը շրջել հակառակ կողմ, արևմուտքի ներկայացուցիչը տարածաշրջանում Թուրքիան է։ Այսինքն սա էլ իր դրամաբանական որոշակի հանգույցներն ունի, հա, բնականաբար Միացյալ Նահանգները այստեղ ինքն իրենով որոշակի process-ներ չի անելու, իր ներկայացուցիչը ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը Թուրքիան է, եւ հետեւաբար իրենց ավելի պինդ զգալու համար գուցե այս գործընթացներում, այս փոփոխությունների ծիրում հայացքը առավել թեքում են դեպի Թուրքիա։ Եվ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը նաև նույն արևմուտքի պահանջների ներքո է, որովհետև սա եւս մի քայլ է Ռուսաստանին լրիվ տարածաշրջանից հանելու։ Եվ հետեւաբար այս ամբողջը արևմուտքի պահանջներ է, եւ Հայաստանի իշխանությունների բավարարման քաղաքականությունը այդ պահանջների ի վերջո բերեցին, հանգեցրին նրան, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը նորից ամեն գնով, հա, ըստ էության նույն դրամաբանությունը, ինչ որ Ադրբեջանի պարագայում է, արդեն գործող քաղաքականություն է դարձել։ Եվ սա փորձում է ներկայացնել ձեռքբերում, այսինքն ինչ պահանջ ներկայացում են, կատարում են, եւ սա փորձում է ներկայացնել դիվանագիտական ձեռքբերում։ Գիտեք, մի իշխանություն, որ փորձում է Արցախի կորուստը ներկայացնել որպես ձեռքբերում, որ մեր վզից կապած թոկեր եւ հիմա մենք դրանից ազատվում ենք, ես որևէ բանի վրա այլևս չեմ զարմանում, հա։ Իրենց մոտեցումը եւ մոդելը կարծես թե հստակ է։ Այսինքն, չկա անվտանգություն, չկան ազգային արժեքներ, չկա դիմագից ինքնիշխանություն, կան տնտեսական բարվոք պայմաններ, էժան սննդամթերք, գազ, նավթ, այսինքն, բայց դա էլ դեռ չկա։ Դա էլ օթում է, բայց գոնե իրենց մոդելը, որը փորձում են ներկայացնել հանրությանը, այդ ազգայինից հրաժարվելու գինը փորձում են այստեղ ինչ որ բան ներկայացնել։ Մեզ դեռ զգուշացնում են պատրաստվել ցուրտ ձմեռների։ Այո, Վաշինգտոնից։ Եթե ամփոփենք մեր զրույցը, տարածաշրջանում լարված իրավիճակ է, աշխարհակարգային փոփոխությունների են իրականում ականատես լինում, դուք ձեր խոսքում մանրամասն ներկայացրեցիք, Հայաստանի ինքնիշխանությունը նվազել է, ինչ անել այս իրավիճակում, այսինքն նստել սպասել, մինչև այս ամբողջ իրադարձությունները անցնեն մեր վրայով։ Բարդ հարց եք տալիս, եւ բարդ եւ շատ հեշտ։ Այսինքն, ինչ անել, կարող ենք հետևել գործող իշխանությունների քաղաքականությանը, որոնք ունեն շատ հստակ մոդել ու ուրեմն գործիքակազմ իրենց քաղաքականությունն ու մոտեցումը կյանքի կոչելու։ Կարող ենք փորձել ձևակերպել, եւ կարծես թե ձևակերպված է արդեն, առավելապես համախմբվել ու միավորվել այն գաղափարի շուրջ, որը առավել ազգայինն է եւ առավել պետականամետն է։ Կարող ենք պարզապես անտարբեր լինել, ինչպես մեր հանրության մեծամասնությունն է, ցավոք եւ կողքից դիտորդի այսպես հայացքով նայել, ինչ է կատարվում սեփական երկրում։ Սրանք սցենարներ են, որոնք յուրաքանչյուրը մեր քաղաքացիներից, մեր հայրենակիցներից յուրաքանչյուրն ինքն իր ներսում պիտի այդ ընտրությունը կատարի, հա։ Եթե մենք ընտրում ենք, այո, լուրդ դիտորդի
կարգավիճակը, մենք ինչպես Արցախին հետևեցինք, ինչ էր կատարվում Արցախում եւ ինչ հանգուցալուծում ունեցավ վաղը, նույն սցենարը կարող է կրկնվել Սյունիքում եւ նորից Երևանում կամ որևէ այլ քաղաքում Հայաստանի նստած մեր հայրենակիցները հետևեն ցավով, այսպես, հա, ինչ ափսոս, բայց էլի ոչինչ չանելով, եւ այսպես այս շղթան հնդածը շարունակվելու է, եւ կա մոտեցում համախմբվելու այն գաղափարների շուրջ, որոնք այսպես մեղմ ասած համակարծիք չեն այս ամեն ինչ զիջելու եւ կործանումը գրկաբաց ընդունելու այս քաղաքականությանը։ Դե մյուս կողմից էլ հանրությանը ներշնչվում է այն, որ դուք ոչինչ չեք կարողանել Նիկոլ Փաշինյանին, ով վերել է, ոնց եկել են, այնպես էլ պետք է գնա իշխանությունից, կա աշխարհակահաղական կոնսենսուս, որ նա մնա իշխանության, բոլորին ձեռք է տալիս։ Ես համաձայն չեմ, որ այս պահի դրությամբ գոնե կա աշխարհակահաղական կոնսենսուս Նիկոլ Փաշինյանի հետ կապված, նորից կրկնեմ, աշխարհը փոխվում է եւ ուժերի բալանսն էլ մեր տարածաշրջանում փոխվում է։ Մենք պիտի փորձենք, ես չեմ ուզում մենք կտրվենք այս իրականությունից, հա, բնականաբար Հայաստանը այդ աշխարհակահաղական զարգացումներից դուրս չի, բնականաբար այդ ազդեցությունները այստեղ եւս այսպես թե այնպես պրոյեկտվում են, հա, եւ նայած որքան մեծ է, որքան ամուր է պետությունը, այդ դրսևորումներն էլ տարբեր աստիճանի են լինում, բայց սրանք այսպես թե այնպես կան, բոլոր պետությունների պարագայում կան, բայց պիտի ճկուն լինել, պիտի հասկանալ, որ այս փոփոխվող զարգացումների ընթացքում հին գաղափարներով անընդհատ ծնվել եւ անգործությունը փորձել սրանով հիմնավորել, դա էլ ճիշտ մոտեցում չէ, որովհետեւ այն ամենը, ինչ դուք նշեցիք, դրանից մի քանի անգամ ավելի շատ էլ հիմնավորումներ կան ոչինչ չանելու, բայց եթե դու ոչինչ չես անում, չես էլ կարող ակնկալել, որ ինչ որ բան կփոխվի, ինչ որ մեկի վերաբերմունքը կփոխվի, ինչ որ մեկի քաղաքականությունը կփոխվի, պետք է պաշտպանի Իրանը, պետք է պաշտպանի ինքնը, չէ՞ ասում կարմիր գծեր կան Նիկոլ Փաշինյանը, չի ասում, այո, Ռուսաստանը պիտի պաշտպանի, բայց երբ որ մենք որոշում ենք ինքնիշխան լինել, Ռուսաստանը պիտի դուրս գա սահմանապահ հանցակետից, ռուս սահմանապահները պիտի ամբողջ սահմանի ընդհանուր երկայնքով կանգնեն, բայց սահմանակետում վերահսկողությունը պիտի հայաստանյան ուժերը իրականացնեն, այսինքն այս մոտեցումն էլ, հա, հիմնավորված չի, արդար չի։ Այստեղ իհարկե բազմաթիվ խնդիրներ կան, իհարկե լավագույն մոդելը այդ ինքնիշխանության, այդ կայացվածության սեփական սահմանները բացառապես սեփական ուժերով ապահովելն է, ինքնաբավությունն է, թե տնտեսական, թե անվտանգային բոլոր իմաստներով, հա, բայց մեր հնարավորությունները, իդեպ աշխարհի գրեթե բոլոր պետություններն էլ, հա, ունեն նույն անվտանգային արտաքին բաղադրիչ, անգամ բավական զարգացած հզոր պետությունները, մենք չենք կարող սրանից հրաժարվել, այսպես թե այնպես չենք կարող հրաժարվել, հատկապես որ ունենք երաշխիքներ այլ կենտրոններից, իհարկե խնդիրն այն է, որ պիտի մեր հայացքը ուղենք այն կենտրոններին եւ այն տեղերին, որտեղից հնարավոր է նորմալ երկխոսության պարագայում ոչ թե ոչինչ չանելով ակնկալել, որ իրենք մեր փոխարեն պիտի անեն, այլ նորմալ համագործակցության պայմաններում շահերի հատման համատեքստում կարողանանք ապահովել այդ անվտանգությունը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցին։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Reviewer, հետևեք մեր հետագա թողարկումներին։